սա ոչ թե ինչ-որ հակա, հա, եվրոպական ինչ-որ ակցիա է, ոչ մի պարագայում։ Միանգամից ընդգծեմ, իհարկե բարի գալուստ, թող գան եվրոպացիները, նամանավանդ մենք երբեք չենք, հա, տենց ինչ-որ նեգատիվ հայացքով նայել մեր եվրոպացի գործընկերներին, սակայն դրա հետ մեկտեղ մարդիկ պետք է հասկանան որտեղ են գալիս, որովհետև այսպես կոչված չակերտներում, հա, ժողովրդավարության բաստիոն կոչվածը դառնում է հակաժողովրդական, հա, սենց պայմանական հազարներություն, բերդի ինչ-որ սենց տեսակ է ընդունում եւ այո, եվրոպացիները, եվրոպացի մեր գործընկերները, եվրոպացի երկրների լիդերները պետք է շատ հստակ եւ պարզ հասկանան, որ այո, Հայաստանում լրջագույն խնդիրներ են թե ժողովրդավարության հետ, թե այն հիմնական տեսլականի, հա, որը Եվրոպայի համար դարձել է կամ եւ աշխարհի համար դարձել է Եվրոպայի ցուցանիշ։ Ժողովրդավարությունը, ներողություն, արտահայտություններով չի, խոսքերով չի, ինչ որ, հա, սենց օդից եզրակացություններով չի, ինքը որոշակի շատ հստակ գործընթաց է։ Եւ հարգելի լրատվական միջոցների գործընկերներ ջան, դուք մեզանից լավ գիտեք, թե Հայաստանում ինչ քաղաքական իրավիճակ է, ինչ բռնաճնշումներ են տեղի ունենում եւ ինչ իրավիճակ է ըստ էության ձևավորվել երկրում, երբ որ գիտեք, նույնիսկ անհավասարության մասին խոսելը արդեն, չգիտեմ, ավելորդ է, այնքան ակնհայտ է այդ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։